Տիկին Գրիգորյան, դուք ձեր էջում անդրադարձել էիք նրան, որ Միրզոյան Բայրամով հանդիպումը տեղի է ունենում փետրվարի 28-29-ին, հենց այն օրերին, երբ տեղի ունեցան Արյունալի ջարդերը։ Ինչ իմաստ փնտրել այստեղ։ Գիտեք, ես ճիշտ ասած համոզված չեմ, որ հայկական կողմը դա արել է հատուկ, բայց համոզված եմ, որ ադրբեջանական կողմը հատուկ է ընտրել այդ, ուրեմն, հենց այդ օրերը, որովհետև նրանք ոչինչ չեն անում հենց այնպես, և մենք այդ իրենց սերը դեպի սիմվոլիկ, հա, ինչ-որ ռիտուալի հետ կապված, ուրեմն, թվերը մենք բազմաթիվ անգամ տեսել ենք և 44 օրվա պատերազմի ժամանակ և հետո։ Այսինքն ես գտնում եմ, որ հայկական կողմը ունենալով գոնե մի քիչ, չգիտեմ ոնց ասեմ, խիղճ կամ գոնե մի քիչ հարգանք դեպի ուրեմն սպանված հայերի Սումգայիթում և Ադրբեջանի այլ վայրերում, պետք է որ 1-2 օր գոնե հետաձգեր այդ հանդիպումը, հենց այդ պատճառով, որ այս օրերին ամբողջ հայությունը նշում է Սումգայիթի անմեղ զոհերի հիշատակը և Ադրբեջանում կատարված ցեղասպան գործողությունների ընդհանրապես անմեղ զոհերի հիշատակը։ Այդ ոչ-ռագործության նպատակը Արցախյան շարժումը արյունահեղ գործողությունների հեռանկարով կանխելն է, բայց ինչպես ստացվեց, որ դա ունեցավ հակառակ ազդեցությունը և մեր ոգին ավելի բարձրացավ։ Ես կարծում եմ, որ ձեր նշած նպատակը միակը չէր։ Փաստորեն Սումգայիթը դարձավ Ադրբեջանի առաջին, այսպես ասած, մեսիջը և Հայաստանին, և հայերին ընդհանրապես, և ամբողջ աշխարհին, որ նա անցնում է իր դեմ դրված և հիմնական նպատակի, հանուն որի այդ պետությունը և ստեղծվել էր Թուրքիայի կողմից, այսինքն հայերի 20-րդ դարի 20-րդ դարի սկզբի ցեղասպանության շարունակությունն էր։ Եվ եթե Նախիջևանում մենք տեսնում էինք այդ ցեղասպանության, այսպես ասած, թաքնված սպիտակ ցեղասպանության դրսևորումները, որին արդյունքում Նախիջևանում որևէ գրեթե մեկ հայ չմնաց, ապա Սումգայիթում նրանք արդեն անցան այդ ցեղասպան քաղաքականության բաց դրսևորման, և դա արվեց ցուցադրաբար, ցինիկաբար և հայոց ցեղասպանության, այսպես ասած, ավանդույթների, մեթոդների վայրագության լրիվ համահունչ և ներքո։ Ինչ վերաբերվում է այն բանին, որ Ադրբեջանը իրոք ուզում էր հայերին ցույց տալ, ինչ է սպասում Արցախը, եթե հայությունը շարունակի Արցախյան ազգային ազատագրական պայքարը, ապա իրոք դա նպատակներից մեկն էր, նրանք ուզում էին ցույց տային, որ ուղղակի Արցախը կհեղեղեն արունով, և իմիջիայլոց առաջին ահազանգը դա ոչ թե նույնիսկ Սումգայիթն էր, այլ փետրվարի 22-ին Ասկերանում կատարված իրադարձությունները, որոնց ժամանակ Աղդամից շատ մեծ խումբ ադրբեջանցիներ, մի քանի հազար, շարժվեցին դեպի Ասկերան, փորձելով ճեղկել հայերի դիմադրությունը Ասկերանում, հայերին, և հասնել Ստեփանակերտ։ Դա նրանց չհաջողվեց, և Սումգայիթը, որը շատ լավ պատրաստված էր, լրիվ պլանավորված, համակարգվող հանցագործություն էր, տեղի ունեցավ փետրվարի 26-ից, և մենք դրա ապացույցները ունենք, սկսած 26-ի երեկոյան և մինչև ամսի 29-ը, դա ջարդերի ակտիվ փուլն էր։ Իսկ ինչու նրանց չհաջողվեց, գիտեք, Սումգայիթի դեպքերի առաջին հետազոտող Սամվել Շահմուրադյանը, երջանկահաշատակ Սամվել Շահմուրադյանը գրում էր, որ Սումգայիթը դարձավ մարդկային ոգու հաղթանակը գազանների ոգու հանդեպ, հա, Սումգայիթ ստալ պաբեդայի չելովեչեսկոգո դուխը նադ զվիրիննիմ, որովհետև մենք Սումգայիթում ունեցանք բացի հարյուրավոր անմեղ զոհերից, մենք ունեցանք նաև հայերի հերոսական պաշտպանության
մի քանի դրսևորումներ, մի քանի օրինակներ, երբ բոլոր կողմերից շրջապատված ադրբեջանցիներով ու որոնց ջարդարարներով, որոնց օգնում էին և ոստիկանները, և իրավապահ մարմինների այլ ներկայացուցիչներ, և դրսևորեցին իրոք հերոսական դիմադրություն, մի քանի ընտանիք, որոնք կարողացան այդ դիմադրության շնորհիվ փրկել իրենց կյանքերը, և ես կարծում եմ, որ նրանց այդ հերոսական դիմադրությունը նաև ինչ-որ չափով դարձավ առաջիններն էին դրանք ընդհանրապես Արցախյան ազատագրական պայքարի ընթացքում։ Ոչրագործությունը պաշտոնապես չճանաչվեց և արդյոք մեր սխալը կար սրա հետևանքների համար և թե նրա համար, որ Ադրբեջանը չի փոխել իր ցեղասպան քաղաքականությունը հայկականության նկատմամբ։ Անշուշտ, դուք ճիշտ եք, ես կարող եմ ասել, որ ոչրագործությունը, որը պլանավորել էր, որը իրականացվել էր և որը ղեկավարվում էր, համակարգվում էր Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից, սովետական իշխանությունների լուր այսպես մասնակցությամբ, այդ հանցագործությունը իհարկե այն ժամանակ չստացավ և մինչև հիմա էլ չի ստացել այն գնահատականը իրավական և քաղաքական, որը պետք է որ տրվեր անմիջապես հետո։ Բայց ես կարող եմ նշել մեկ բան։ Դեռ 88 թվականի հուլիսին Սովետական Հայաստանի Գերագույն Խորհուրդը կոչեց այդ իրադարձությունները ցեղասպանություն և անմիջականորեն կապեց 1915 թվականի ցեղասպանության հետ։ Դա մի գնահատական էր, որը հետագայում նույնիսկ անկախ Հայաստանը չկարողացավ, նույնիսկ անկախ Հայաստանի խորհրդարանը չտվեց այդ գնահատականը և ընդհանրապես որևէ կերպով չանդրադարձավ Սումգայիթի ոչրագործությանը։ Հայաստանը, անկախ Հայաստանը չտվեց այդ գնահատականը, չկոչեց այն ցեղասպանություն, չնայած Սումգայիթում կատարվածը լիովին բավարարում էր և համապատասխանում էր ՄԱԿ-ի ցեղասպանության կանխարգելման մասին կոնվենցիայի, և բոլոր մեր ջանքերը փորձել Սումգայիթում Սումգայիթի զոհերի ընտանիքներին տալ կարգավիճակ որպես ցեղասպանության արդյունքում տուժած մարդկանց, այդպես էլ ապարդյուն էին։ Եվ ես կարծում եմ, որ այո, Հայաստանի անգործությունը մինչև 2018 թվականը, համենայն դեպս, անգործությունը, պրակտիկ անգործությունը նպաստեց նրան, որ Ադրբեջանը այդ բոլոր ամբողջ այդ տարիների ընթացքում շարունակում էր իր ցեղասպան քաղաքականությունը, իսկ այսօրվա իշխանությունները ոչ միայն չեն դիտարկում դա որպես ցեղասպանություն, այլ նրանք փորձում են ջնջել պատմությունը։ Ես հիշեցնեմ, որ Գերագույն դատախազությունը, գլխավոր դատախազությունը Հայաստանի, որի կայքի վրա տասնամյակներ, 20 տարուց ավել, ուրեմն տեղադրված էին Սումգայիթի մասին և Ադրբեջանի այլ ոչրագործությունների մասին, բազմաթիվ նյութեր, հարյուրավոր ֆայլեր, այսօր դուք այդտեղ կարող եք գտնել ընդամենը մի 30 ֆայլ, մնացածը հանվել են կայքից, և հիշեցնեմ նաև, որ Հայաստանի արտգործնախարարության կայքից ընդհանրապես հեռացվել է Լեռնային Ղարաբաղի ուրեմն հակամարտությունը, բաժինը, և իհարկե այսօր մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը անարգել շարունակում է իր հանցագործությունները և Արցախում, և Հայաստանի տարածքում, իսկ Հայաստանի իշխանությունները նպաստում են դրան իրենց քաղաքականությամբ և ամենակարևորը այն խայտառակ փաստով, որ ճանաչել են Արցախը Ադրբեջանի կազմում։